Համբավական ոչ միայն Արցախահայությունն է ծայրահեղ իրավիճակում հայտնվել, այլ նաև օրինակ մեր Սփյուռքի հայությունը, հա, Երուսաղեմի հայերը այսօրերի շատ ծանր իրավիճակում են, երբ Հայաստանում սինագոգի դեմ ոտնձգության փորձ էր արվել, աշխարհում մեծ աղմուկ հանեցին, Իսրայելը շատ բորբոքվել էր, սակայն ամենօրյա ռեժիմով ոտնձգություններ են կատարվում Երուսաղեմում, հայերի նկատմամբ, մեր հայկական եկեղեցու նկատմամբ թքում են եւ վիրավորում են դրակադրերը, հենց հիմա ուզում եմ դիտենք, այո, դիտենք եւ շարունակեմ հարցս։Հրեաները ինչքան հնարավոր է պետք է շատ հող ունենան իրենց երկրում։ Երուսաղեմում հայկական թաղամասի նկատմամբ հրեա ծայրահեղականների հավակնությունները այսպես են մեկնաբանում իսրայելցիները։ Կարծում եմ հրեաները հող գնելու իրավունք ունեն, մենք պետք է լինենք սեփական երկրում, որքան հնարավոր է պետք է շատ լինենք, շատ հող ունենանք։ Բայց օրինական է հայերի հաշվին հողերը մեծացնելը։ Կովերի պարտեզ կոչվող տարածքը, որի վրա աչք է դրել իսրայելցի մի գործարար, ուզում է այդտեղ յոթաստանի հյուրանոց սարքել։ Հայոց պատրիարքարանին է պատկանում, պնդում են հայ համայնքի ներկայացուցիչները։ Ես չեմ ուզում, որ այստեղ ինչ-որ բան կառուցվի, լինի իսրայելական թե պաղեստինյան, սա հայերինն է, հետևաբար միայն մենք կարող ենք որոշել, ինչ կառուցել այստեղ։ Հայ երիտասարդները քուն ու դադար չունեն այն պահից, երբ իմացել են սկանդալային գործարքի մասին, որ կնքել է հայոց պատրիարքության միաբան վարդապետ Երիցյանը իսրայելցի մի գործարարի հետ։ 2021 թվականին նա 99 տարով վարձակալության է տվել Կովերի պարտեզը իսրայելական ընկերությանը։ Հողը տրվել է ապօրինին, դա ձեռնտու չէ ոչ հայոց պատրիարքությանը, ոչ հայ համայնքին։ Կովերի պարտեզը հին քաղաքի ամենախոշոր ավտոկայանատեղին է, բայց այն հայերի համար պարզապես մեքենա կայանելու տեղ չէ։ Ավելի քան 700 տարի հայկական պատրիարքությանը պատկանող հող է։ Այն Երուսաղեմի հին քաղաքի եւ հայկական մշակույթի անբաժանելի մասն է։ Մենք դրա համար ենք պայքարում։ Դա մեր ժառանգությունն ու պատմությունն է։ Սուրբ քաղաքում հայկական պատմությունը չկորցնելու համար հայ երիտասարդներ նոր ու գիշեր հերթապահում են, որպեսզի իսրայելական բուլդոզերը նորից չմտնի Կովերի պարտեզ, նորից չքանդի ասֆալտն ու պարիսպները։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։ Պարոն, մենք դիտեցինք այն կադրերը, ինչ կատարվում է Երուսաղեմում, ինչպես է հասկանալ, հա, որ այն, ինչ կարելի է հրեաներին, չի կարելի հայերին։ Ընդհանրապես ոչ հրեաներին է կարելի, ոչ էլ հայերին զբաղվել այդ նման ոտնձգություններով, բայց Իսրայելում մենք տեսնում ենք, որ ամեն տարի հայկական եւ ընդհանրապես քրիստոնեական եւ ունեցվածքի եւ հավատքի հանդեպ կատարվում են բազմաթիվ վիրավորանքներ, ոտնձգություններ, ըստ էության տերորիզմի ակտեր։ Եվ դա տարեց տարի Իսրայելի իշխանությունները ոչ միայն չեն կանխում, այլ մի բան էլ փորձում են այսօր պարզապես զավթել հայկական սեփականությունը, որը այդտեղ շատ ավելի վաղուց է, քան թե Իսրայել պետությունը ընդհանրապես գոյություն ունի։ Հիմա հարց է ցակում, այո, Հայաստանում ես էլ եմ դատապարտում ցանկացած ոտնձգություն, բայց Հայաստանում եղավ այս ամբողջ պատմության մեջ առաջին ոտնձգություն չեղավ, ոտնձգության փորձ։ Իսրայելում դա ամեն տարի բազմաթիվ անգամ լինում է։ Հիմա ուզում հասկանամ, այս հայերի գլխին կարելի ցանկացած տեղ փոփոխ ջարդել, եւ իշխանություն կոչեցյալները էլի լռում են, իշխանություն կոչեցյալները Ռուսաստանն է այսօր էլի պաշտպանում հայերին Իսրայելում։ Երեք ԱԳՆ խոսնակ Մարիա Զախարովան հարց բարձրացրեց, որ հայկական սեփականությունը Երուսաղեմում չպետք է ենթարկվի ոտնձգությունների։ Հիմա իսկ այս իշխանությունները ինչ են անում, այնքան վախեցած են, թե գուցե այն մի կողմից են, որ ձեն չեն հանում եւ այլ եւ այլ։ Եվ ընդհանրապես ես խորհուրդ եմ տալիս նաեւ այն բոլոր բարձր աղաղակողներին, ովքեր խոսում են, դատապարտում են, ես էլ եմ դատապարտում այն
ոտնձգության փորձը, որ եղավ Երևանում, միաժամանակ 20,000 անգամ ավելի բարձր դատապարտել այն, ինչ որ անում են հրեաները հայերի հանդեպ Երուսաղեմ, այդ թվում Իսրայելի իշխանությունները։